প্রথমে জলা মাসলাম, ওই ভাঙা চাকি তামে কেজি আমার তাসুন আসলে লেগে কিন্তু থাকস আসলে আসলে আরে তা করতেছি না গ্রাতে রসুন এক্সান তাবে তেসা কি আরে তা নাইন রানো পেরি যে কায়ন পেরি মাদা কিছু এই তো মি পাও অংশ বিয়ার রসুন রপে বলে তা করছি না তা তো আমরা মাস কিছু হেরামান তার হেরামান হোক আপনি না পারছেন না মেকেন আনার বাস্তব মেক দিস কে আমি গেল বাস্তব মেক দিস কে সুমে কাছে ওসমে কিন্তু কাতারে আমি কোরা Վախ չկար, այ երեք կատ տանք չգիտեմ, ամենայն դեպս դե որ բայտը կարծեմ մտածում ես որ էսը որը գնես բա որ ու չխփես ինքը լալու քեզ որ ես հետո կգիտեմ ինի դու հարազատ ես դրանալ այդ ամենը հասկանալով որ ես պատրաստ եմ որ բարձանալ թեկուս դրամատի այդ քրքին կանտովքին ու թեկուս լազեր մարտի դաշտով առաջ դեպի այս դրամատը իրաց ոչնչացնել իրաց վնասնալ եւ հարցակում եմ ողնելու համար ոչ միայն ես, նաև իմ ընկերները, նաև իմ ընկեր Հովհաննեսը, Ռաֆայելը գյումրեցի, ինքն էլ երեք հատ տանկոսը։ Մենք էլ ավարտեցինք, որ թեկուզ իրենց 40 տոննա անդրա տեխնիկան, թե 80-ները, թե 80-ները, թե 90-ները, նաև իրենց հրետանին, որ ապացուց նաև ծորամասի հրետանին, կարող են արդյունավետ մարդ վարել, թեկուզ հանկարծակի եկած ավարտվեց, ստալ ճիշտ հրամաններ եւ ճիշտ ըկալարել մարդը, որպեսզի ասել արդյունքի տալ հակարարվեց եւ հակահարձակ այդ պատերազմ